տպավորությունները էստեղից։ Ինչպես լուծումներ կան, թե ոչ, ըստ էության, որովհետև տեսեք, ասում են պետական մակարդակում գոնե մի քանի ամսվա պաշար հաստատ ունենք։ Այսինքն, այդ մի քանի ամիսը սովի չենք մատնվելու։ Այդ մի քանի ամիս հետո ինչ է լինելու։ Ժողովուրդ, բերեք մենակ միակողմանի չնայենք, կներեք, նորից եմ կրկնում, փորը հացի թեմայով չնայենք։ Սա ավելի լուրջ խնդիր է պարունակում։ Հայաստանը տարեկան ներմուծում է մոտ 150-160 հազար տոննայից ավել անասնակեր, եգիպտացորեն, գարի, ֆուրաժային ցորեն եւ այլն։ Այսօր մենք անասնապահության ոլորտում խնդիր ունենք, հացի խնդիր չի լինելու, ալյուրը ներմուծվում է։ Ու եթե հանկարծ մոր թեղավ ու Ռուսաստանը այսօր վաղը որոշակի լիցենզիաներ չտվեց, մեզ մոտ կլինի անասունների գլխականակի մեծականակ անկում, ինչը ավելի բացական է ու թռչունների, ինչը ավելի բացական է հետևանքներ ունենալու, քան կարճաժամկետ հացի խնդիրը, որովհետև անասունների վերականգնումը ավելի դժվար է լինելու, որովհետև օգոստոսի 31-ից, բայց իրական հուլիսի 20-ից է լինելու, էլի, որ երբ որ Ռուսաստանը արդեն թողի, երբ որ հուլիսի 20-ից Ռուսաստանը թողես ներմուծում, մենք այդ խնդիրը կլուծենք, բայց եթե խոշոր եղջերավոր անասունների գլխականակի կրճատում եղավ, մեզ մի քանի տարի է պետք դա վերականգնելու համար։ Դա նշանակում է մսի գնի բարձրացնել։ Դա նշանակում է մսի կատնամթերքի թռչնամսի եւ հավքիթի գնի թանկ Դա ավելի վատ հետևանքների հանգեցնելու, քան հացատիկի հացի խնդիրը, որ անընդհատ միայն դա է շարունակում։ Ներսում ասացիք, ինչ արձագանք։ Ինձ հերթ չի ասես հարց տալու ներսում։ Իսկ հետո ես պատասխանները ինչի մասին են ասում։ Դա ցանկացած ասել են, որ լավ է լինելու, հուսանք սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Ես պարոն Խոջոյանին ասեցի, որ հանդիպում նշանակի, հուսով եմ հանդիպում կնշանակի, նորից կխոսենք, ու ամենավատ կողմն է, եթե Ռուսաստանը այսօր կամ վաղը մեզ լիցենզիա չտվեց, մեր անասնապահության ոլորտը լուրջ վտանգի տակ է, շատ լուրջ, որտեղ կրկնում եմ, ֆերմերները, անասնապահական ֆերմերները, թռչնաբույսները երբեք կուտակում չեն ունեցել, որտեղ նրանք ֆինանսական որոշակի դժվարություններ ունեն, իրենք չեն կարող ամբողջապես մի տարվա կտրվածքով կուտակ են, անընդհատ ամսվա, շաբաթվա կամ երրամսյակային կտրվածքով ներմուծումներ են արել։ Այսօր այդ խնդիրը կա։ Եգիպտացորեն է եկել Ռուսաստանի սահման, որը հետ է ուղարկվել նորից, այսօր թռչնաբուծական ֆերմաների։ Եվ ես ասում, շատ լուրջ խնդրի առաջ ենք անում։ Հա, այսինքն չեն թողել լարս սահման անցնի։ Որովհետև իրենք պակաս ունեն, էլի։ Որովհետև արգելված է արդեն։ Մի խոսքով տեսնենք հետագայում ինչ կլինի։ Հետո տեսնենք հետագայում ինչ կլինի։ Այ ամենալուրջ խնդիրը այսօր անասնապահության ոլորտն է, որը կարծես բարձի թողի վիճակում, աշխատող եղած վիճակում հիմնական ուշադրությունը պետությունը, կառավարությունը պիտի դրա վրա ուշադրություն դարձնի։ Եթե տեսնենք այս ըմբարգոները այսպես մնալու են եւ այլընտրանքային թանկ գնով պիտի կերներ մուծեն, պետությունը ըստ իմ սուբյեկտիվ կարծիքի պարտադիր պետք է սուբսիդավորի կերը, որպիսի կարողանան միջև հուլիսի 20-ը կամ օգոստոսի 31-ը կարողանան պահել թույլ չտան կենդանիների մորթ։ Եթե եղավ այդ մորթը, մենք լուրջ խնդիրներ կունենանք, այսքան բան։ Կարծում եք աջակցեն սուբսիդավորում կլինի։ Չգիտեմ, դա դիմեք համապատասխան մարմիններին։ Խոջան Արմանը գնաց։ Ըստ էության բանը սերմացուի պակասի մասին էլ ախոսվում էկոնոմիկայի նախարարը։ Սերմացուի գարու շատ մեծ պակաս կա, ես մենք իրար հետ խոսել ենք այդ թեմայով, գարու շատ մեծ պակաս կա սերմացուի, կարելի ասել գրեթե չկա։ Ու տեսնենք ինչ կլինի։ Հիմա էլ եթե նույնիսկ հաստատեն Ռուսաստանը թողի եւ ամենակարճ ժամկետում փորձեն սերմացու բերեն, առնվազն 10-12 օր պետք է, որ բեռնատարը բերի հասնի Հայաստան, ինչը կարող է արդեն ուշ լինել ագարնացանի աշխատանք կատարելու համար։ Իսկ որ այդ արգելքի ժամկետը ավելի երկարաձգվի, հաշվի առնելով այն հանգամանքը, որ խնդիրներ ունի նաեւ Ռուսաստանը։ Արդեն ռիսկի տակ ենք։ Ոչ թե չկա, իսկ արդեն նկատի ունեմ այլ ավելի երկար ժամ, արդեն ունի կարելի հացատիկի խնդիր ունենալ, ալյուրի խնդիր չենք ունենալու, որտեվ Ռուսաստանը ընդհանրապես չի արգելել, ալյուրը մտնում է ու այնքան պաշար ունենք, ենթադրենք լարսը, եթե 10-15 օր մի ամիս էլ փակվի, մենք այդ դիֆիցիտը մեր վրա չենք զգալու, բնակչությունը խոճապային իրավիճակում էր, ասեմ մի պավոր ալյուրը ազգային ժողովում էլ է հացը թանկացել,
Ինչո՞վ է դա պայմանավորված։ Պատմոր օրինակ։ Եթե ալյուր ունենք։ Օլիգոպոլ դիրքում են։ Պլյուս դրան, տեսեք, այսպիսի խնդիր էլ առաջացավ, երբ որ լարսը փակվեց 10-20 օր եւ խուճապային վիճակ էր, բնակչությունը անթատ ալյուր սկսեց մեծականակ ալյուր ու հաց գնել եւ դրա պատճառով ալերաղացները չկարողացան ամբողջությամբ հասնել եւ կարճաժամկետ գինը բարձրացավ։ Հուսով եմ, որ կիչնի գինը, հուսով եմ, եթե չի չէ, ուրեմն օլիգոպոլ համաձայնության գալով մարդիկ փակացրել են։ Սոսկետա պատճառը։ Դա, որտեղ Ռուսաստանից գալիս ալյուրը։ Այո։ Այսինքն խնդիրը կարա լինի հացահատիկի մասին եւ մինչեւ դա վերաբերում է անասնապահության։ Ամենաառաջնայինը դա հարվածում է մեր անասնապահության ոլորտին։